Այդ ձեզ հարգելի հայրենակիցներ, ձեզ է ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ օգոստոսի 5-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 25-րդ նիստը։ Նիստին հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը, ով անդրադարձավ Կիլիկիայի անկախության 104-րդ տարեդարձի նվիրված միջոցառմանը։ Նիստը շարունակեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյանը, ով խոսեց ամառային համասարանի մասին, շեշտելով, որ կատարվում են կարևոր աշխատանքներ, որպիսի յուրաքանչյուր մասնակից ներկայացնի իր աշխատանքը, կապված Արևմտյան Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի հետ։ Ցանկանում եմ նշել նաև, որ այս շաբաթ լույս տեսավ Western Armenia շաբաթաթերթի 37-րդ համարը։ Western Armenia շաբաթաթերթի նոր համարի շապիկին պատկերված է Արարատ լեռը։ Հայկական լեռնաշխարհի ամենաբարձր գագաթն է համարվում և հայ ժողովրդի սրբազան լեռ Արարատը գտնվում է Թուրքիայի կողմից օկուպացված Արևմտյան Հայաստանի տարածքում։ Այս համարում նաև ներկայացված են պատմական հետաքրքիր փաստեր, ինչպես օրինակ 1917 թվականի ռուսական հրամանագիրը, որով ճանաչվեց հայերի ինքնորոշման իրավունքը, և 1919 թվականից 1929 թվականներին Արևմտյան Հայաստանի վերաբերյալ մանրամասն բանակցություններն ու պայմանագրերը։ Ամսագրում անդրադարձ կա նաև 2004 թվականի Շուշիում Արևմտյան Հայաստանի Հայերի ազգային խորհրդի կազմավորմանը, 2007 թվականի Ստեփանակերտում Արևմտյան Հայաստանի բնիկ հայերի իրավունքների հռչակագրին և 2011 թվականի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ Արևմտյան Հայաստանի կառավարության ստեղծմանը։ Նաև ցանկանում եմ նշել, որ օգոստոսի 9-ին ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի կողմից 1994 թվականին հռչակվեց տեղաբնիկ ժողովուրդների միջազգային օր և նշվում է ամեն տարի։ Բնիկ ժողովուրդների իրավունքների պաշտպանությունը այն հարցն է, որի համար Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը պայքարում է արդեն 20 տարի։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը 2023 թվականին հուլիսի 17-ից 21-ը Ժնևում մասնակցեց բնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 16-րդ նստաշրջանին։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի ամբողջական փաթեթը ՄԱԿ-ին փոխանցեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Պարոն նախագահը խոսեց նաև Արցախի բնիկ հայ ժողովրդի իրավունքների վրա միլիտարացման ազդեցության ուսումնասիրության մասին։ Պարոն նախագահը միջազգային հանրության ուշադրությունը ուղղեց, մասնավորապես 1920 թվականից Արևմտյան Հայաստան պետության մաս կազմող բնիկ ժողովուրդների տարածքի արտասահմանից միլիտարացումը հաստատող ապացույցների վրա։ Հարգելի հայրենակիցներ, ցանկանում եմ հիշեցնել, որ այսօր Սևրի հաշտության դաշնագրի ստորագրման 104-րդ տարեդարձն է, որի արդիվ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կազմակերպել է Zoom հանդիպում։ Հանդիպումը կանցկացվի ֆրանսերեն և հայերեն լեզուներով։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։